Ան Անդրեասյանի կողմից հաճելի կատարում ենք լսելու, համոզվացում շատ լավ երգ է լինելու եւ այս երգն էլ սիրով նվիրում ենք բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ որոշել են նախատոնական օրը սկսեն օրը ցերեկով ծրագրի հետ։ Ռուզան Անդրեասյան, օրը ցերեկով ծրագրի ընթացքում վայելեք։ Y mo cuando es mi acá, ures tú, lures tú. Dues tú es sin hieras, y mo comía quieras, tú es tú, ures tú. Quien da diario con tu men, lleva que esa mara y tu memoria es tú, lures tú. Tú es sincera, tú es no ser. Que somos el fumo, el fumo es tú, luz.